ես Երվանդ Մարիամով սիրով ողջունում եմ ձեզ, ասում եմ բարի առավոտ և իհարկե ամենակարևորը մաղթում արևոտ առավոտ, որովհետև վերջին օրերին կարծես թե եղանակը սկսվել է արդեն վատանալ և իհարկե եղանակային պայմանները մեզ համար ամենակարևորն են, որպեսզի մեր դրամատրությունը ևս բարձրանա, սակայն անկախ եղանակային պայմաններից մենք ձեզ մաղթում ենք հաճելի ու արևոտ դրամատրություն, ջերմ դրամատրություն. Այս պահին առաջարկում իհարկե տեսավորվակ դիտել, որից հետո մենք վերադառնանք ու կշարունակենք մեր աշխատանքը։ Բարի լույս եմ մաղթում բոլորին, բարի առավոտ եւս մեկ անգամ եւ իհարկե մենք դիմավորում ենք մեր այսօրվա հյուրին, մեր հյուրն է պատմական գիտությունների թեկնածու, Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Պատմության Ինստիտուտի ավագ գիտաշխատող, Հայաստանի Հանրապետության Լրագրողների Միության անդամ, մի շարք գրքերի հեղինակ եւ համահեղինակ պարոն Արմեն Կարապետյանը։ Բարի լույս ես, պարոն Կարապետյան։ Բարի լույս, բարի լույս։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու ու մեր տղավարում ներկայացնելու համար։ Շնորհակալ եմ ինքս, շնորհակալություն ձեզ։ Նախ պարոն Կարապետյան, շնորհակալություն, որ եկաք ու նախ ուզում եմ հարցնել, թե ձեր մասնագիտական գործունեությունից, եթե ետադարձ հայացք նետեք անցյալին, ինչպես կգնահատեք այսօր ձեր անցածովին, ինչ հասցրեցիք անել և ինչ կա առաջիկայում անելու, որովհետև մարդն ապրելով մշտապես ստեղծագործում է, արարում է ու փորձում է պատմություն կերտել ինքն իր անձի հանդեպ։ Շնորհակալություն։ Շատ դժվար է հետադարձ հայաց ձգել, որովհետև զգում ես, որ շատ բաներ չես հասցրել անել կամ դեռ այնքան շատ բան ունես անելու, և նաև ուզում եմ ասել, որ մեր գործնեությունը, պատմաբանների, հասարակագետների գործնեությունը պայմանավորված է մեր ժողովրդի կյանքով, նրա պատմությամբ, և մենք ասենք գործում ենք այդ միջավայրում, և այդ միջավայրը որքան թույլ կտա, մենք այնքան կարող ենք անել։ Հարցը միայն գրելիքը չէ, միայն գրքերը չեն, այդ գրքերը գրելու համար պետք է հոգեկան տրամադրվածություն, պետք է այնպիսի բարոյական բարձրարժեքներ, որ քեզ կստիպեն, որ դու գրես հենց այդ գրքերը, իսկ հաճախ մեր կյանքը այնպիսի հուսահատության մեջ է, մենք այնպիսի տրամադրվածության մեջ ենք լինում, որ երբեմն նույնիսկ ամիսներով ոչինչ չի գրվում։ Այնպես որ կարող եմ ասել, որ զգալի բան չի արվել, դեռ պետք է կարողանամ անել, որովհետև մեր կյանքում հիշում եք եղան ժամանակներ, որ ամեն ինչ վատ էր, 90-ական թվականները, երբ ամեն ինչ անորոշության մեջ էր, հուսահատության մեջ էր, հիմա էլ պակաս այդպիսի վիճակ չէ, 20 թվականի պատերազմից հետո, 2020 թվական այդ պատերազմից հետո, հիմա էլ այս վերջ տարիները էլի մեզ համար հուսահատեցիչ տարիներ են, էլի բարոյական անկման շրջան է, ես կրկնում եմ գրողը, պատմաբանը, բանաստեղծը, որպիսի ճիշտ ապրի այդ ստեղծագործական պահը, որպիսի դա հասունանա, պետք են անհրաժեշտ ուրեմն նախադրյալներ, առանց այդ նախադրյալների գրիչ բռնել, կարծում եմ, ճիշտ չի լինի և կեղծ կլինի։ Ընթացքում գուցե ես կհիշեմ, կասեմ, որ ինչ կարելի էր անել կամ ինչ չարեցի։ Համայն դեպս մի կարևոր բան, որ ես ուզում եմ ասել, հետևյալն է, Զորավար Անդրանիկը, որ եղել է իմ պաշտամունքը, որ մեր պատմության բացառիկ առասպելական հերոսն է, որ ես իմ կյանքի գիտակցական շրջանը գրեթե նվիրել եմ նրան, ապրում եմ նրանով, այնայնիվ Զորավար Անդրանիկի կյանքին, նրա գործնությանը ոչ թե սովորական, այլ մի շատ կարևոր գիրք պետք է պատրաստեի, կամ ասենք դա կիսատ ձևով պատրաստ է, դեռ ունեմ ավելացնելու, և ոչ միայն մի գիրք, այդ դա իմ համար
կարևոր է այդ գիրքը եւ համարում եմ դա այն մեծ թերությունը, որ մինչեւ օրս այդպիսի մի գիրք ես չեմ դրել հայ ընթերցողի գրասեղանին, որովհետեւ գտնում եմ, որ Զորավար Անդրանիկը մեր պատմության ուղեցույցն է, մեր պատմության, մեր նորօրյա նորագույն պատմության նաեւ առանցքն է։ Եվ էլի շատ բաներ, բանաստեղծությունների գրքեր, ստեղծագործական գրքեր, գիտական գրքեր, որ պատրաստ են, բայց անտիպ են, այն դա էլ կա, գիտեք ինչու, որովհետև հիմա թե որպես գիտնական, թե որպես ստեղծագործող, որպես գրող, ես կարող եմ ասել, մենք չենք զգում մեր պետության աջակցությունը գրքերը տպագրելու համար, ինքդ պետք է կարողանաս դա իմի բերել, գլուխ բերել, դա քո ճարպկության կամ քո նախաձեռնությունների արդյունքը պիտի լինի, դու որպիսի այդ գրքերը հասցնես ընթերցողին, առաջվանը չէ, եւ կար խորհրդային պետությունը, եւ ամեն ինչով հոգում էր գրողին, ստեղծագործողին։ Անպայման, այսօր շատերը կարող են գրել, բայց պետք է նաև գրել իմաստ տալից ու գրել այն ամենի մասին, ինչի մասին կարդում են։ Իսկ ինչի մասին եք դուք գրում, պարոն Պարոպետյան։ Գիտեք, դե իմ ստեղծագործական աշխարհը կարելի է երկու մասի բաժանել։ Նախ ասենք, գիտությունն էլ եմ համարում ստեղծագործություն։ Այո, միանշանակ։ Որտեղ ես աշխատում եմ Գիտությունների ազգային ակադեմիայում, Պատմության ինստիտուտում, իմ այնտեղ գրած հոդվածները, ուսումնասիրությունները նույնպես ստեղծագործություն եմ համարում, որովհետև ես չեմ կարող չորու ցամաք զուտ գիտնականի, ինչպես ասում ենք, գիտնականը պետք է հեռու լինի զգացմունքներից եւ այլն եւ այլն։ Այդպես չէ, ես իմ գիտական գրքերն էլ անպայման զգացմունքով, պաթոսով գրված գործեր են դրանք, ասենք, եւ չեմ կարող պատկերացնել, որ ես նստեմ ու դրանք զատեմ, որ հանկարծ դրանք գիտությանը վնաս չլինի կամ չբերի վնաս։ Մյուսը, ասենք, իմ ստեղծագործական, զուտ ստեղծագործական աշխարը, դա ուրեմն եւ գրում եմ արձակ եւ չափածո, ունեմ գրքեր հրատարակած այդ առումով, իհարկե գիտական գիրքեր ունեմ եւ մի շատ գրքերի նաեւ համահեղինակ եմ, բայց էլի դա գտնում եմ շատ քիչ բան է արված, ինչ որ ես կարող էի անել։ Իմ առաջի գիրքը, բանաստեղծությունների առաջի գիրքը, էլի շատ ուշացումով լույս տեսավ։ Սա է իմ առաջի գիրքը, Վասն Հայոց ոգում, և այս գիրքը տպագրվեց 2006 թվականին, բայց այս գրքի մեջ եղած բանաստեղծությունները գրվել են առնվազն մի 10 տարի ավելի վաղ։ Եվ բանաստեղծությունների այս գիրքը, եթե ժամանակին լույս աշխարհ գար, դա մեկ ուրիշ ընթերցողի հետ երկխոսության մեկ ուրիշ կապ էր ենթադրում, այսինքն ամեն բան պետք է լինի ճիշտ ժամանակին, եթե դու չես կարողանում ճիշտ ժամանակին դնել ընթերցողի առաջ քո գիրքը, անպայման դու կորցնում ես ընթերցողի հետ կապը, այդ երկխոսությունը։ Նաև ինչու չէ, ընթերցողի, ասենք, ոգևորանքը քեզ ուղված, որ նույնպես շատ կարևոր է, ընթերցողի արձագանքը, այդպես գուցե ասեմ ավելի ճիշտ կլինի, ընթերցողի արձագանքը շատ կարևոր է, որպեսզի հետագայում դու ճշտես եւ անելիքներդ եւ ընդհանրապես կարողանաս ճիշտ եզրահանգումների համար։ Այ բանաստեղծությունները ինչին են նվիրված, շատ ժամանակ գրում են եւ պատերազմի թեմայով, եւ գրում են խաղության, եւ գրում են բնության մասին, ինչի մասին է գրում մեր պատմաբանը։ Գիտեք, իմ բանաստեղծական աշխարը ավելի շատ հունցված է մեր պատմությամբ։ Ես բանաստեղծությունների նյութ եմ դարձրել իմ ժողովրդի պատմությունը, մեր ժողովրդի պատմությունը։ Եվ իհարկե լիրիկական էջեր էլ ունեմ, զուտ լիրիկա, բայց դրանք սակավ են, ավելի սակավ են, քան թե քաղաքացիական, հայնասիրական պաթոսով գրված գործերը,
որովհետև ելի եմ կրկնում, իմ ժողովրդի պատմությունը ինձ ոգեշնչել է, ոգեշնչում է հիմա, և ես պահանջ եմ զգում, հոգեկան պահանջ, որպեսզի իմ ժողովրդի պատմությունը դարձնեմ և արձակ գործ, և բանաստեղծություն. Ինչքանով է դա ստացվում, կարող են ընթերցողները կամ ինձ մոտիկ մարդի կամ պարզապես ընթերցող մասան ասել, այնայնիվ այդ պահանջը միշտ իմ հոգեկան օրակարգում է, որ ես միշտ ոգեշնչված լինելով մեր ժողովրդի այս բացառիկ պատմության, բացառիկ եմ ասում, որովհետև գիտեք, եւ հերոսականը, եւ ողբերգականը բացառիկ է մեր ժողովրդի մեջ, թեկուզ անգամ ողբերգականը, էլի բացառիկ է դա, հասկանում եք, այս ժողովրդի պատմությունը որքան հերոսական, նույնքան ողբերգական էջեր ունի, բայց ես այդ ամենի մեջ ոչ թե լալկանություն եմ, խեղճություն եմ տեսնում, այլ մեր ժողովրդի պատմությունը միշտ ինձ ոգեշնչման է տանում, միշտ ասելիք է տալիս, միշտ ունեմ ստեղծագործելու պահանջ, և կարծում եմ այս գրքերում որոշ բաներ կան, որ իհարկե ինձ էլ են կարելի ասել դուր գալիս, որտեղ մարդ պետք է նաև ինքնաքննադատությամբ աշխատի, և ամեն ինչ չէ, որ հիմա որ նայում եմ ինձ այդպես մեծապես բավականացնում է կամ բավականություն է պատճառում, բայց կան գործեր, որ ինձ հիմա էլի այդ բավականությունը ստանում եմ և հպարտանում եմ, որ մեր ժողովրդի պատմության մոտիվներով այդ գործերի հեղինակը ես եմ։ Առաջի գիրքը կոչվում էր «Վասն Հայոց ոգու», ասացի, որ ծնվել է մեր ժողովրդի պատմությունից, և մեր ժողովրդի պատմությունը դարձել է այս բանաստեղծությունների հիմնական ատաղձը, հենքը։ Կարող եմ որոշ բաներ կարդալ, եթե ժամանակ լինի կամ հետո։ Կարելի է մեկ ստեղծագործություն իհարկե սիրով համեցեք։ Շնորհակալություն։ Հենց առաջի գործը, երևի առաջի գործերից մեկը, այս բանաստեղծությունը, ահա որ ասեցի ես, այս բանաստեղծությունը գրվել է 1987 թվականին, և ես ուսանող էի, սովորում էի Խաչատուրաբույան անվան պետական մանկավարժական համալսարանի պատմաշխարհագրական ֆակուլտետում, և այդ շրջանից արդեն ես շատ բուռն կերպով գրում էի, գրիչս անդադար եռուզեռի մեջ էր։ Այս գործը ես կուզենայի ներկայացնեի, ներիր իմ հայ ժողովուրդ, ներիր իմ հայ ժողովուրդ, ինձ ծնած ժողովուրդ, որ պատմությանդ օրհասական պահին ես դեռ չեմ եղել, նաև ներկա չեմ եղել քո ճակատամարտերից և ոչ մեկին, և ոչ էլ արյունս է թափվել քո լինել չլինելու հարատանչ առեղծվածը վճռելու համար։ Ներիր, որ ես ձեռագիր գրքերդ չեմ փրկել հրդեհների խելահեղ բոցից, ներիր, որ չեմ մասնակցել անորեն բռնակալների պաշարումից, շեներիդ ու քաղաքներիդ ազատագրմանը, ներիր, որ քո հայրենասեր սպարապետներիդ ես ստվերի պես պահապան չեմ եղել մարտիդ դաշտում, ներիր, որ ես չեմ մասնակցել մայրաքաղաքներիդ հերոսական պաշտպանությանը, ներիր, որ ես ոչ մի քար չեմ ավելացրել փլված բերդերիդ ու ամրոցներիդ շինարարությանը, և գուցե կներես, որ առայժմ ոչ մի էջդեռ ես չեմ ավելացրել փառահեղ պատմությանը։ Շնորհակալություն, իսկապես հրաշալի է գրված։ Այ, դուք նշել եք, որ և ձեր խոսքում էլ նշեցիք, որ պատմությունը, հա, 90-ականներ և այլն դրանից առաջ, այ, եթե մենք հետ գնանք պատմությունը, այսօր որպես պատմաբան ինչպես դուք կմեկնաբանեք, արդյոք կա այսպիսի խոսք, հա, ինչպես յուրաքանչյուր անգամ մարդը կրկնում են, ժողովուրդը կրկնում է, պատմությունը կրկնվելու հատկություն ունի, ըստ պատմության, հա, որ նայենք, մշտապես պատերազմել ենք, մշտապես մեր հող ու ջրի համար մենք մաքարել ենք ու փրկել ենք մեր հայրենի հողը, այ ինչպես դուք կգնահատեք այսօր մեր պատմությունը և իրականությունը։ Գիտեք, պատմական իրադարձությունները
նույնությամբ չեն կրկնվում, բայց պատմական իրադրությունը հաճախ գրեթե նույնությամբ կրկնվում է, պատմական իրադրությունը, ոչ թե իրադարձությունները։ Հիմա մեր ժողովուրդը այդ պատմական իրադրությունների մեջ, որ հայտնվել է, ծանր, ողբերգական, հաճախ կրկնվում է, գրեթե ամեն դար կրկնվում է, և օրինակ ասենք հիմա, մանավանդ ասեցի, որ 2020 թվականի այդ 44-օրյա պատերազմից հետո մեր պատմությունը շատ նման է 100 տարի առաջ, մեկ դար առաջ եղած պատմությանը, կարծես թե նույնությամբ կրկնվում են, գրեթե դերակատարներն են նույնը, և իրավիճակը, և մարտահրավերները, մարտահրավերների սրությունը, տագնապների ահագնացումը նույնությամբ կրկնվում է։ Եվ հիմա ես հաճախ եմ նորից Հայաստանից նետում 1918-20 թվականների այդ ողբերգական ու հերոսական պատմության շրջանին, և շատ բաներ տեսնում եմ, որ այսօր մեր օրերում կրկին այդպես ցծված է մեր առաջ, կրկին կարծես մեր համար լինել չլնելու հարցական է գալիս, և մեր ժողովրդին նաև ֆիզիկապես կանգուն պահելու, մեր պետականությունը կորստի չմատնելու այս մարտահրավերներն են մեր առջև կանգնած։ Գիտեք, ինչու է այդպես, ինչու այդպես եղավ։ Այսա մի առեղծվածային, մի հանելուկային հարց է, որ մշտապես քրքրում է մեր հոգիները։ Ինչու այդպես եղավ, ինչու հայոց պատմությունը զարգացավ հենց այդ ուղությամբ, այդ սցենարով, որ անթատ այդ ողբերգական արարները կրկնվում են, ինչու է այդպես։ Գիտեք, երբ ես փորձում եմ աղետների տուտը գտնել, աղետների հիմքը գտնել, գիտեք, միշտ նայում եմ միջնադարին, ի վերջո մեր ժողովուրդը սկսեց կորցնել շատ բան, և կաննել լինել չլնելու հարցականի առաջ միջնադարում, երբ նա կորցրեց կենտրոնացված պետական իշխանությունը, թագավորությունը, այսինքն Բագրատունիների հայկական կենտրոնացված թագավորության անկումից հետո գալիս է մղձավանջային մի շրջան, որ իրար հետևից մեր երկիր, մեր լեռնաշխարհ են խոժում ամեն տեսակ քոչվորներ, կարծես այդ քոչվորների ուղին ուրիշ տեղ չուներ, գալիս էր, անցնում էր հայկական լեռնաշխարհով, և այդ քոչվորներ անպայման պիտի գային այստեղ, ավերեին մեր քաղաքները, մեր շեները, այստեղ կոտորեին, ավերեին, կոտորեին, ոչնչացնեին հայոց մշակույթը, և անցնեին առաջ, նորից հետ վերադառնային, և նորից նույն բանը կատարվեր։ Այդ շրջանից սկսած մենք թուլացանք և հետս հետ է նաև ֆիզիկապես նոսրացանք, քչացանք, և այլևս անկարող դարձանք դիմագրավելու։ Հիմա այդ բանը զգացվում է, հասկանում եք, մեր ժողովուրդը չունի այն ռեսուրսները, ֆիզիկական առումով եմ ասում նախ և առաջ, թե չէ հոգեպես մենք դարեր շարունակ այնքան հզոր մշակույթ ենք կերտել, այնքան հզոր գրականություն ենք ստեղծել, հոգևոր առումով ունենք այդ ռեսուրսները, բայց ֆիզիկապես մեր քիչ լինելը դա շատ է ազդում, հասկանում եք, աշխարհում բոլոր ժամանակներում էլ, թե անցյալ, թե հիմա, կարևոր է ֆիզիկական, ուրեմն քանակը, շատությունը, հասկանում եք, դա կարևոր է, հենց մեր որոշ հարևաններ այդ քանակի վրա են հիմա մեր հետ ուժի դիրքերից խոսում, սպառնալիքների լեզվով խոսում, լինելով մեծաքանակ, իրենք մեծաքանակ ժողովուրդ լինելով, այդպես վերևից են փորձում մեզ նայել։ Երկրորդը, գիտեք ինչ, երկրորդ պրոբլեմը ես տեսնում եմ մեր մեջ, մեր ինքնության մեջ, մեր ժողովրդի հոգեկան կերպվածքի մեջ, մեր մենթալիտետի մեջ, չգիտեմ ինչում, մեր ժողովրդը կորցրեց շատ բաներ, բարոյական արժեքներից եմ խոսում, բարոյական բարձր արժեքների կրող հայ ժողովուրդը շատ բան արդեն կորստի է մատնել։ Գիտեք, երևի այդ պատճառով է, որ մենք չ
չեն կարողանում միասնականություն դրսևորել, հաճախ չեն կարողանում միասնականություն դրսևորել և անհրաժեշտ պահին այն միասնականությունը չի լինում, ինչ որ պետք է։ Ինչ է մեզ պետք անել այդ գիտեք, շատ դժվար հարց է, շատ ծանր հարց է, որտեղ պետք է, եթե ասեմ միայն դաստիարակությունը, դա քիչ է, որ մենք սկսենք դպրոցներից, բայց այդ դաստիարակության պրոցեսը հիմա էլ է գնում, այդ ինքնակրթության, ինքնադաստիարակության պրոցեսը հիմա էլ կա, բայց միևնույն է, մենք չենք դառնում այն ոգով, կայուն, բարձր ժողովուրդը, որ եղել ենք, որ ունեցել ենք այդպիսի կերտված։ Հիմա մեզ պակասում է դա, մեր մեջ եղած ներսի այս չարություն կա, ատելություն կա միմյանց հանդեպ, ես որ նայում եմ իմ հարևաններին, այն վայրերում, որտեղ ես լինում եմ, որտեղ ապրում եմ, ասենք դա Քանաքեռավանն է, դա Զանգակատունն է, իմ ծննդավայրը, Արարատի մարզի, և մնացած, ես շատ եմ շրջում մեր ժողովրդի մեջ, և շատ եմ սիրում շփվել ժողովրդի հետ, շատ եմ սիրում, և որ տեսնում եմ այսքան շատ վատ երևույթներ, բացասական անտանելի երևույթներ, միշտ մտորում եմ, ասում եմ, եթե այս մարդիկ իրար այսպես կենսական փոքրիկ հարցերի շուրջ, կենցաղային փոքրիկ հարցերի շուրջ, այսպես իրար պատրաստ են ատել, իրար պատրաստ են, չգիտեմ, հրմշտել կամ հոշոտել, ես միշտ մտածում եմ ու զարմանքով հարց եմ տալիս, ասում եմ, միթե այս նույն մարդիկ կամ նրանց զավակները ռազմադաշտում, տագնապի մեջ, ինչ-որ ծանր պահին կարող են իրար պաշտպանել։ Եվ գտնում եմ, որ նորից ու նորից մենք պետք է բռնենք դաստիարակության, ինքնադաստիարակության, ինքնակրթության, նաև հենց այո, պետք են շատ մարդիկ մեր ժողովրդի մեջ, որ կրթության գործը բարձր մակարդակի վրա տանեն։ Դա ձևական է, հասկանում եք, ձևականորեն բուհերում կան սովորողներ, նույնիսկ լավ սովորողներ, ձևականորեն դպրոցներում տեսնում ենք բարձր գնահատական ստացող աշակերտներ, չէ, բայց այդ գնահատականները տեսնում ենք կյանքում համահունչ չեն կյանքի հետ, այսինքն եթե այդ դպրոցականները կամ այդ ուսանողները մեր ժողովրդի պատմությունը, օրինակ ես վերցնում եմ պատմությունը, որովհետև ինքս շատ բուհերում եմ դասավանդել, Հայաստանի մի շարք բուհերում, տասնյակ բուհերում եմ դասավանդել տարբեր տարիներին, եթե նրանք մեր ժողովրդի պատմությունը անհրաժեշտ իմացությամբ, խորությամբ, բարոյական կերպով, բարոյապես վերցրած լինեին մեր ժողովրդի պատմությունից, հասկանում եք, նրանք այլ վարք կցուցաբերեին, բանակում, ասենք, մենք տեսնում ենք բանակում ինչքան են իրար հոշոտում, չէ, կենցաղային հողի վրա սպանություններ, ինքնասպանություններ և այլն, մենք շատ հաճախ ենք տեսնում այդ բանը, և առաջ, և հիմա, դա ինչի մասն է խոսում, ուրեմն մեր թերի կրթության, թերի դաստիարակության մասին է խոսում, մենք անելիքներ ունենք, և այդ անելիքները միայն մանկավարժների ուսերին թող չդրվի, երևի մանկավարժները իրենց ուժերը չեն հերիքում մանկավարժների, պետք է հասարակության բոլոր առողջ ուժերը, բոլոր առողջ մասան ներգրաված լինի այս խնդիրների լուծման, կատարման մեջ, որպեսի փոխվի հասարակության այդ ներքին դինամիկան, փոխվի, այլապես այսպես գտնում եմ, որ մեզ լավ բան չի սպասում։ Այ ինչ քաղել պատմությունից, այդ խոսում ենք 5-րդ դարից սկսած մենք մշտապես այս մաքարման մեջ ենք, ինչ քաղել պատմությունից, այն նշեցիք, որ շատ բարդ հարց է, նախորդ հարց է, երբ որ ինչ անել, ինչ է մեզ պետք, իսկ պատմության դասերը մեզ պետք է սովորեցնեն լինել առավել համախմբված, ավելի դաստիարակված ու կրթված, ու ինչ քաղել պատմության դասերից։ Մեր պատմությունը բազում մտորումների, եզրահանգումների տեղիք է տալիս, գիտեք, շատ
հերոսական կերպարներ ենք ունեցել, այնպես չէ, որ միայն բացասականը կա։ Մենք խոսեցինք ավելի շատ բացասականի մասին, այսօրվա տրամաբանությունից ելնելով, այսօրվա իրավիճակից ելնելով, բայց ասեմ, որ օրինակ մեր պատմիչները մեզ այնպիսի էջեր են փոխանցել, որ զարմանալի է, օրինակ Մանվել Մամիկոնյան անունով մի հայ զորական, Մամիկոնյանների տոհմից սպարապետ, որը գործել է ուրեմն 4-րդ դարում, Մանվել Մամիկոնյանը ուրեմն պատմիչը հաղորդում է, որ այս զորականը, որ անթիվ անհամար մարտերի էր մասնակցել և այնքան շատ սպիներ ուներ իր կրծքին, իր մարմնի վրա, Եվ ասում է, այս քաջ զորականը մահվան մահճում, երբ որ ինքը արդեն հոգին ավանդում է, կարողանում է ուժ գտնել իր մեջ, բարձրանալ անկողնոց և ասում է, շապիկը բացելով, պատռելով շապիկը, ցույց տալով, ուրեմն անթիվ անհամար պատերազմներից ստացած ձեռքերի սպիները, դիմում բացականչում է յուրայիններին, ասում է, այնուամենայնիվ ինքը ինչու բախտ չունեցավ մեռնել պատերազմի դաշտում, ձիու վրա, սուրը ձեռքին, իր հայրենիքի շտամիների դեմ մարտնչելիս, այսինքն այս Մանվել Մամիկոնյան քաջ այրը, այս մեծ հայը, մեծ զորականը, որ այնքան ծառայություններ ուներ մատուցած եւ իր տոհմի եւ հայ ժողովրդի եւ հայոց պետականության առջեւ, նա անգամ ուզում էր մահով օգտակար լինել իր հայրենիքին եւ ասում է այնքան ասում է անկեղծ բացականչում է ասում է ինչու ինքը այդ բախտը չունեցավ, որ մեռներ ձիու վրա սուրը ձեռքին։ Խնդրեմ, մեր պատմության հերոսական այսպես հոգեցունց, այդպես հուզախրով պահերի զովածելից մեկը, սա է, սա միթե ասենք սերունների համար դաստիրակիչ ազդեցություն չի ունենա, այնպիսի ազդակ չի լինի, որ սերունները փորձեն այդ ուղղությամ մտածել, այդպես նմանվել Մանվել Մամիկոնյանին, այդպիսի հերոսներ ենք ունեցել, և նախորդ դարերում, և հետագա դարերում, մինչև մեր ժամանակները, ի վերջո 20-րդ դարը ծնեց նաև հերոսների մի փաղանք, Արցախյան առաջի երկրորդ պատերազմներում, ասենք, այնպիսի հերոսություններ կատարվեցին, այնպիսի խիզախ տղաների մենք տեսանք, որ ասում ենք կենթանի է այն, ինչ որ մենք ապրել ենք անցյալում, ասենք նախորդ դարերից, ինչ որ խորենացին մեզ հաղորդում է և մինչև մեր օրերը։ Պետք է վերցնել դրականը, լավը, թողնել բացասականը, շատ չծանաբեռնել բացասականի վրա և վերցնել մեր պատմության բացառապես լուսավոր էջերը, այն էջերը, որ մեզ կգոտևորեն նորից հերոսականությամբ, խիզախումով լեցուն։ Կարծում եմ, սա պետք է լինի մեր պատմությունից այն դասերը, որ պետք է ուզենանք քաղել։ Էլի եմ կրկնում, չմոռանալով իհարկե նաև բացասականը, բայց պետք է միմիայն դրական օրինակներով դաստիարակել սերունդներին։ Այդ ոգեղենությունը ինչպես բարձրացնենք հայ ժողովրդի, որովհետև ինչքան էլ որ պատերազմներ ենք տեսել, բայց սակայն մենք մեր մեջքը ուղղել ենք ու նորից ոտքի կանգնել, արարել, ստեղծագործել, պայքարել մեր հողոջրի համար, այ մեզ ոգեղենությունն է նաև պակասում, ու այսօր մենք պետք է մեր սերումներին և դպրոցներից ու մանկապարտեզներից և նաև հայ ժողովրդին, այսպես ասած, խորհրդի կարգով ընկերական զրույցի միջոցով խորհուրդ տալ, որ պետք է էլ ավելի ուժեղանալ, գոտեպնդվել ու առաջարժվել, որտեղ պատերազմը դեռ դատավճիռ չէ ազգի համար, կարծում եմ։ Իհարկե այդպես է, դատավճիռ չէ այդ պատերազմը և այդ պատերազմը, որ մեզ համար անհաջող դասավորվեց, ես դա չեմ համարում պարտություն, որտեղ մենք գիտենք շատ ու շատ հանգամանքներ կան այնտեղ դեռ նորից քննելու, իմաստավորելու, վերաիմաստավորելու և դա պարտություն չէր, դա պարզապես այդպես ստացվեց, կամ աշխարհի հզորները փորձեցին մեզ այդպես տանել, այդպես մեզ դաս տալ։ Գիտեք, ինչ վերաբերում է ոգեղենությանը,
Ես ասեմ, որ հայ ժողովուրդը ամենաոգեղեն ժողովուրդներից մեկն է աշխարհի։ Մեր ոգեղենությունը հնուց ի վեր հայտնի է աշխարհին։ Հասկանում եք, այս սրբազան լեռնաշխարը եղել է իսկապես ոգու լեռնաշխար, իսկապես եղել է անznազով ոգի կրող, հերոսական ոգի կրող ժողովրդի լեռնաշխար։ Եվ սա հին շրջանից, Ալեքսանդր Մակեդոնացուց դրանից առաջ, դրանից հետո այդպես հայկական լեռնաշխարը այդպիսի հաստատում է գտել, որպես սրբազան լեռնաշխար, ուրեմն եւ բարձր ոգու կրող ժողովրդի լեռնաշխար, ծննդավայր, բնորան։ Գիտեք, հայ ժողովուրդը ոգով բարձր է իր հարևաններից, մանավանդ այն հարևաններից, որ միջնադարում են եկել մեզ հարևան են դարձել, այն քոչորներին, որ 11-րդ դարից հետո են եկել այստեղ ու այլևս չեն գնացել, մնացել են ու մշտապես մեզ խանգարել են, մշտապես մեր պատմությունը քրքրել, բզկտել են, վերջում էլ ցեղասպանություն են իրագործել ու մեր հայրենիքը սեփականացնելով ասում են, թե իրենցն է այդ հայրենիքը, հասկանում եք։ Ուրեմն հայ ժողովուրդը ոգով բարձր է այդ քոչվորներից, շատ բարձր է, որովհետև այնքան մենք օրինակներ գիտենք, արժեքների, պարզապես արժեքները տարբեր են, հասկանում եք, ոչ միայն ընդվորում այդ քոչվորներից, նաև արեմության ժողովուրդներին վերցնենք, արեմության պետություններին, օրինակ ասենք, ես հիշում եմ, որ երբ որ Միացյալ Նահանգները նավթի համար անթատ պատերազմներ է մղում Մերձավոր Արևելքում, ներխուժեց Իրաք եւ այլն շատ տեղեր է ներխուժում, եւ նրանց հրապարակագիրները, գրողները գրում են, գովերգում են այդ պատերազմը, որ նավթի համար է մղվում, ես չեմ կարող չբացականչել, ասեմ, որ ողպամ քո պատերազմը, եթե նավթի համար է, եթե նավթի համար է քո պատերազմը, որում մարդիկ են զոհվում, երեխաներ են զոհվում, հազարավորներ են զոհվում, այ հայ ժողովուրդը այդպես շահույթի համար պատերազմներ չի մղել, հասկանում եք, նավթի համար, ոսկու համար հայ ժողովուրդը չի պատերազմել, հայ ժողովուրդը պատերազմել է իր հայրենիքը անկախ ազատ պահելու համար, տեսնում եք տարբերությունը, հայ ժողովրդի ոգին ինչպես է տարբերվում մնացածներից, հասկանում եք, այդ ոգին մենք կրում ենք գենետիկ առումով, գենետիկ կերպով, այդ ոգին մեր մեջ է, նստած է մեր մեջ։ Իսկ ինչ կմաղթեք հայ ժողովրդին, թերևս վերջին մեր հարցը։ Մեր ժողովրդին, մեր սիրասուն ժողովրդին պետք է ասել, որ ծանր, չափազանց ծանր օրեր ենք ապրում, բայց եթե վհատվենք, ավելի վատ կլինի, եթե ընկնենք հուսահատության գիրկը, վհատության գիրկը, ավելի վատ կլինի, պետք է մեր պատմության թիկունքից մեր ուժը, հզորությունը առնենք, վերցնենք, պետք է նայենք, որ հայ ժողովուրդը հզոր է եղել առաջներում, շատ հզոր է եղել, եւ այդ ժամանակները կարող են կրկնվել, չէ՞ որ մեր հաղորդման սկզբում մենք ասացինք, որ պատմական իրադարձությունները չեն կրկնվում, բայց պատմական իրադրությունները հաճախ են կրկնվում, ուրեմն ինչու չպետք է կարծել, տրամաբանել, որ հայ ժողովուրդը, որ մի ժամանակ այս տարածաշրջանի ամենահզոր պետությունն էր եւ հզորների հետ հավասար էր, հռոմեացիների հետ հավասար էր, մնացած Բյուզանդիայի մնացածների հետ հավասար էր կամ առավել էր, ինչու այդ դարաշրջանները չպետք է կրկնվեն։ Չէ՞ որ ասում եմ, գենետիկ առումով մեր ժողովուրդը կրում է այդ գենը, ոչ մի բան չի փոխվել, այդ ոգու գենը պահպանվում է մեր մեջ։ Մեր ժողովրդին ես կոչ եմ անում դուրս գալ հուսահատությունից, մենք մեր խիզախությունը վերցնենք մեր անցյալից, մեր հերոսական էջերից, առնենք այդ իմաստությունը, այդ խիզախությունը եւ նայենք առաջ։ Չի կարող պատահել, որ այս տագնապ, այս վհատությունը, այս հուսահատությունը երկար տևի, չի կարող, պետք է հուսալ, որ մենք արագ կհաղթահարենք սա։ Այո, իսկապես թող լինի խաղաղություն ու լինի հաղթանակներ,
եւ բարոյական հաղթանակներ եւ ինչպես նաեւ եթե կան, հա, այդպիսի պատրաստ կոչվածներ, թող մշտապես տեսակվեն հաջողությամբ ի օգուտ հայ ժողովրդի, Հայաստան աշխարհի, ու մենք կարողանանք պահպանել մեր երկիրն ու հողը։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Կարապետյան, հետաքրքիր զրույցի, բովանդակալի զրույցի համար։ Ձեզ մաղթում ենք հաջողություններ եւ ստեղծագործական բեղուն աշխատանք։ Շնորհակալ եմ, շնորհակալություն ձեզ եւ շնորհակալություն մեր ժողովրդին, որ այս ամենն է տալիս մեզ իր պատմության միջով, իր ոգու միջոցով։ Այո, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնենք, որ մեր հյուրներ պատմական գիտությունների թեկնածու, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի ավագ գիտաշխատող, Հայաստանի Հանրապետության լրագրողների միության անդամ, մի շարք գրքերի հեղինակ եւ համահեղինակ, պարոն Արմեն Կարապետյանը։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսողովակ, որից հետո վերադառնանք ու շարունակենք մեր աշխատանքը բարի լույսի տաղավարից։ Վայելեցինք լավ երաժշտություն, հարգելի հեռուստադիտող, այսօր հուլիսի 2-ն է եւ հուլիսի 2-ը մարզական լրագրողի միջազգային օրն է։ Մարզական լրագրության միջազգային օրը նշվում է 1995 թվականից ի վեր մարզական մամուլի միջազգային ասոցիացիայի նախաձեռնությամբ։ Հուլիսի 2 ամսաթիվը պատահական չէ ընտրված։ 1924 թվականի հուլիսի 2-ին Ֆրանսիայում ստեղծվեց մարզական մամուլի միջազգային ասոցիացիան, ԱԻՊՍ։ Այժմ այդ կազմակերպությունը անդամակցում է մարզական լրագրողների ազգային 150 միության։ Մարզական լրագրողի միջազգային օրվա կապակցությամբ մարզական լրագրողների ազգային ասոցիացիաները կազմակերպում են տոնական նիստեր եւ միջոցառումներ։ Որոշ երկրներում մարզական լրատվամիջոցների ներկայացուցիչներն այդ օրը շնորհավորում են եւ նշում են միմյանց հետ։ Հուլիսի 2-ին մի շարք երկրներում անցկացում են մարզական հատուկ միջոցառումներ, որոնց ժամանակ մարզական լրագրողները ցույց են տալիս իրենց նվիրվածությունը ֆիզիկական դաստիարակության, սպորտի եւ առողջ ապրելակերպի խթանմանը ոչ միայն խոսքով, այլև գործով։ Սպորտը եղել եւ մնում է այն ուժը, որը միավորում է ոչ միայն անհատ մարդկանց, այլև երկրներին եւ աշխարհամասերին։ Սպորտային լրագրողը մեկնաբանում է սպորտին առնչվող լուրը եւ տարածում է դրանք ռադիոյի, հեռուստատեսության եւ համացանցի միջոցով։ Մարզական լրագրողների համար ամեն ինչ կարծես թե նույնն է, ինչ մարզիկների համար. Մասնակցել մրցումներին յուրովի, ուրախանալ ու տոնել հաղթանակները, տխրել ու մտածել սխալների մասին պարտությունների ժամանակ. Մեկ բան է անփոփոխ, ինչպես եւ սպորտում, հաղթանակն ու պարտությունը իրար կողքի են կանգնած, սակայն ամեն ինչ այնքան հեշտ ու պարզ չէ, որքան թվում է առաջին հայացքից։ Մարզական լրագրողին մրցումները կամ մարզական խոշոր իրադարձությունները լուսաբանելու համար շատ հիմնավոր ու լուրջ գիտելիքներ են հարկավոր։ Բացի այդ, յուրաքանչյուր մրցման ժամանակ մարզական լրագրողը սթրես է տանում էմոցիոնալ ֆոնի վրա։ Երբեմն թվում է, թե դու ոչ թե հետևում ես խաղին, մենամարտին կամ գոտե մարտին, այլ ինքդ ես մասնակցում։ Շատ մեծ պատասխանատվություն է լուսաբանել մարզական միջոցառումը, չէ՞ որ սպորտում հաղթում է մեկը, իսկ պարտվողներն ավելի շատ են լինում, եւ այդ պատճառով մեծարելով ու փառաբանելով հաղթողին կամ հաղթողներին, պետք է չմոռանալ նաեւ պարտվողների մասին ու լինել նաեւ նրանց կողքին։ Ամեն ինչից անկախ մենք նախ եւ առաջ սիրում ենք հաղթել ու լինել հաղթողի դերում։ Հայկական հոկեկերտվածն ուղղակի ստիպում է լինել էմոցիոնալ հաղթանակի մեծ ձգտումով։ Պատմից ենք ուրախացել հայկական սպորտի հերոսների նվաճումներով, բայց միևնույն է, դա քիչ է մեզ համար։ Մենք էլի ենք ուզում հաղթել ու նվաճել տարբեր տիտղոսներ։ Մարզական լրագրողի աշխատանքն իրականում անհամեմատ հետաքրքիր դարձնում հենց մեր մարզիկների հաղթանակը կամ հաղթանակները, եւ այդ առումով նոր հաղթանակներ ցանկանանք հայ մարզիկների։ Կոտայք TV-ի ամբողջ անձնակազմը սիրով շնորհավորում եք կոլեգաներին, հա, մարզական լրագրողներին տոնի կապակցությամբ ու ցանկանում ենք նրանց մշտական հաղթանակներ, հաղթանակներն ու պարտությունները լուսաբանելիս։ Շնորհավորում ենք ձեզ, հարգելի լրագրողներ, մարզական լրագրողներ, թող մշտապես լինի իհարկե հաղթանակներ յուրաքանչյուր ոլորտում, եւ այսքանով մենք ավարտում ենք մեր բարի լույս ծրագիրը։ Ես Երևան Մարեյանն եմ, սիրով աշխատեցի ձեզ համար։ Մենք կհանդիպենք վաղը նույն ժամին 10:00-ին։ Հաջողություն եմ մաղթում։